երաշխիքների ձևավորմանը եւ գնահատում է անվտանգության միջավայրը, սպառնալիքները արտաքին եւ ներքին երաշխիքները բաժանում են երկու մասի. Ազգային երաշխիքներ, որոնք որ մեր ներսի ամրությունն է, եւ միջազգային երաշխիքներ, լայն ընդգրկվածություն ունեցող այլընտրանքային արտաքին քաղաքականությունն է։ Այս առումով, եթե բանակը մեր այսպես պաշտպանական բնագիծն է, ապա դիվանագիտական գործունեությունը մեր այդ պաշտպանության ավանգարդն է, որը որ նաեւ համարձակ գործում է, երբ որ պաշտպանական բնագիծը ավելի ամուր է։ Ակնհայտ է, որ նոր իրողության հետ ենք մենք առնչվում, Արցախի հետ կապված, եւ Արցախն ու Հայաստանը միասնական ինտեգրված համակարգ էին, տնտեսություն, անվտանգություն, ենթակառույցներ, պատմամշակութային արժիքներ, Արցախը հանդիսանում էր Հայաստանի Հանրապետության զրահաբաշխումը եւ սաղավարտը։ Եվ այդ զրահաբաշխումը եւ սաղավարտը չկա, հիմա մենք մերկ ենք փաստացի առաջի գծում, հենց Տավուշյան գործողությունները դրա մասին են խոսում, որ առանց սաղավարտի մենք ավելի խոցելի ենք, քան առաջ եղել։ Այդ առումով Արցախի հարցի անընդհատ բարձրացրած պահելը այլընտրանք չունի եւ դա անհրաժեշտություն է, եւ եթե այսօրվա իշխանությունները հրաժարվում են, իրենք եւս մեկ անգամ փորձում են ապացուցել իրենց ապազգային, ապիկար, դավաճանական կեցվածքը մեր հայրենիքի մի հատվածի նկատմամբ։ Եվ այդ առումով մենք պետք է ասենք հետեւյալը, որ Արցախի հարցը փակ չէ, հակամարտությունը չի ավարտվել եւ Ադրբեջան ավելի է խորացրել իր հանցագործ կեցվածքով, նաեւ այս չակերտավոր հակահաբեկչական գործողությունների շրջանակներում ուղղակի մասնատելով Արցախը եւ բռնագաղթեցնելով։ Ընդ որում հիշեցնեմ, որ ազգային անվտանգության ռազմավարության այսօրվա գործող 425 կետը, եթե բացեք եւ ընթերցեք, կտեսնեք, որ գրված է Հայաստան, կարճ եմ ասում, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն ինչ անելու են կանխելու բռնագաղթեցումը Արցախից, ինչը իրենք չեն արել, եւ սա խոսում է, որ նրանք արդեն լեգիտիմ չեն։ Եվ այս առումով, եւ խոսում ենք Արցախի սուբյեկտայնության մասին, հա, ինքնորոշման, օրինականության եւ հետագայում պահպանման մասին, մենք նաեւ շեշտը պետք է դնենք, այստեղ խոսք գնաց նաեւ պաշտպանության բանակի օրինական գործող օղակի մասին։ Ես բազմաթիվ անգամ հանդիպումներ եմ ունեցել Արցախում միջազգային տարբեր կառույցների, ընդ որում համանախագահների հետ, որովիցե մեկը չի ասել, մենք հանդիպեցինք Արցախի ահաբեկչական խմբավորման ղեկավարի հետ, բոլորը ասել են հանդիպեցինք Արցախի պաշտպանության նախարարի հետ կամ պաշտպանության բանակի հրամանատարի հետ, եւ ովքեր որ նսեմացնում են Արցախի պաշտպանության բանակի գործողությունները այդ տասամյա շրջապակման մասնատված հերոսություններն ու քաջագործությունները, նրանք իրական դավաճաններն են Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Եվ իհարկե այս առումով խոսում ենք հետ վերադարձի, հավաքական հետ վերադարձի երաշխիքների մասին, մենք պետք է կարևորենք Արցախի նաեւ կառավարման համակարգի գործունեությունը, կարծում եմ, որ մեզ բոլորիս խնդիրն է, որպեսզի օգնենք նաև Արցախի այսօրվա ղեկավարությանը։ Այդ առումով պարոն Ոսկոնյանի ղեկավարած հանձնաժողովը, հանձնախումբը շատ կարևոր դերակատարություն ունի, բայց բացի դրանից ես օրինակ Արցախի նախագահին առաջարկել եմ Արցախի կառավարությունը պետք է համապատասխան ռազմավարություն մշակի, եւ մենք իրենց պետք է օգնենք փորձագետներով, նաեւ միջազգային փորձագետներով, որովհետեւ դժվար է ռազմավարություն եւ ծրագիր մշակել ինքնուրույն, երբ որ ասենք թե փորձառուների պակաս կա։ Այդ առումով երրորդ կետը Արցախի վերաբերյալ գործող ֆորմատով կամ այլ նոր ֆորմատով բանակցությունները իհարկե այլընտրանք չունեն։ Եվ խոսում ենք այլընտրանքային անվտանգային երաշխիքների մասին, մենք գործող իշխանությունների հակառակ կարծում եմ մի քանի շեշտադրումներ պետք է անենք։ Առաջինը, հստակ պետք է ցույց տանք, որ կարող ենք ռազմաքաղաքական իրավիճակի ավելի հստակ գնահատմամբ որոշել սպառնալիքները ներքին եւ արտաքին։ Սա մեկ։ Երկրորդը,
առաջնահերթությունները դրանից ելնելով, օրինակ բանակի համալրման, բանակի ժամանակակից խնդիրների վերաբերյալ խնդիրների առաջադրման եւ նախապատրաստության առումով առաջնահերթություն է, քան թե ասենք ոստիկանապետություն կառուցելը։ Օրինակ այդ կարմիր բերետավորների, սև բերետավորների փոխարեն, եթե մարդը մտածում է իր իշխանության, իր երկրի մասին, դրանց փոխարեն ինքը 3 հատ սպեցնազի բրիգադա բանկաներ կձևավորեր, որոնք որ կտեղակայեր այսօրվա մեր սահմանում ամենավտանգավոր տեղերում։ Ինքը իր 3 հատ սպեցնազի բրիգադայա ձևավորել իրաթորը պահելու համար, ուղղակի գներ է արտահայտությանը սահմանային մեր բնակիչներին, ասելով ես թքած ունեմ ձեր վրա, իմ համար կարևորը այս աթոռն է։ Դրա այլընտրանքը իհարկե շեշտադրումներն են, ավելի շատ բանակի վրա։ Մյուսը իհարկե համախմբման մասին մենք խոսեցինք, այսինքն այդ վախի մթնոլորտը Հայաստանի Հանրապետությունում պետք է վերացվի։ Կառավարման համակարգը անշուշտ անչափ կարևոր է, որտեղ այս բոլոր բաստողումները կառավարման համակարգի բաստողումների արդյունք են։ Եվ այս առումով կարծում եմ, որ արտաքին հարաբերությունների հետ կապված Արցախի հարցի ընդգրկումը մեր արտաքին քաղաքականության մեջ շատ կարևոր է, բայց որպես այլընտրանքային արտաքին քաղաքականության այսպես ռազմավարություն, կարծում եմ, որ այս կլոր սեղանը բավարար չի լինելու, որպեսզի մեր դիվանագետները ավելի խորությամբ, նաև առաջարկում եմ ընդգրկելով ռազմական ոլորտի մարդկանց, որ կարողանանք նաև արտաքին մեր քաղաքականության համար այլընտրանքներ որոշել։ Բայց շեշտադրումս այն է, որ ես եւս մեկ անգամ կցանկանայի, որպեսզի մեր աջակցությունը այս ֆորումից հետո Արցախի մեր իշխանություններին, Արցախի կառավարությանը անպայման առաջարկությունների փաստաթղթի ձևով մենք ուղարկենք։ Շնորհակալություն։